Շնորհակալություն, Տիկնակ եւ Պարոնայք, ներկայացնում եմ հարկային օրենս գրքում փոփոխություններ եւ լրակցումներ իրականացնելու մասին օրենքի նախագիծը, որ ինչպես ասված դրված է այս խալ ժամ են դրել, որը ինչպես ասված արտահերթ նիստի օրակարգ է մտել ելք խմբակցության եւ ծառոկյան դաշին խմբակցության պատգամավորների ստորագրությամբ 15 րոպե պետք է ասեմ Այս որոշումն ենք կնարկում, հա, սխալ էի հասկացեք կների։ Առաջարկումը հետևյալ է այս որոշման նախագծով, որ նախագծի երկրորդ ընթերցումը կազմակերպվի առաջին ընթերցումից հետո 24 ժամվա ընթացքում։ Պարոն Բաբլոյանը արդեն Շնորհակալություն, եթե հարցեր կան պարոն Հաշինյանի, ընդունում եմ հերթագրվել։ Արամ Հարությունյան, Հակոբ Հակոբյան, պարոն Փաշինյան, դուք միշտ դեմ եք եղել առաջին ընթերցումից երկրորդ ընթերցումը այդպես 24 ժամվա ընթացքում քննարկելուն, ինչու եք առաջարկում այն սկզբունքը, որին դուք միշտ դեմ եք եղել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Հակոբյան, մենք ոչ թե միշտ ենք դեմ եղել, այլ դեմ ենք եղել մի շարք դեպքերում սովորաբար, իսկ ինչ վերաբերում է տվյալ հարցին, դուք գիտեք, որ այս հարցը քննարկվում է ոչ այսօր եւ ոչ նույնիսկ երեք, արդեն մի քանի ամիս մենք այս թեմայի քննարկումների մեջ ենք, այս թեմայում քննարկումներ եղել են ոչ միայն ազգային ժողովում, ոչ միայն գլխադասային հանձնաժողովներում, ոչ միայն խորհրդանական լսումներում, այլև նույնիսկ Երևանի հրապարակներում, ուղիղ եթերներում, այնպես որ կարծում եմ ոչ միայն ազգային ժողովում, այլև Հայաստանի Հանրապետությունում չկա գոնե մեկ քաղաքացի, որ տեղյակ չէ խնդրի էությանը, եւ տվյալ դեպքում, երբ որ ասում ենք հրատապ ռեժիմ, նկատի ունենք այս ներնախագծով նախատեսվում է գների իջեցում, եւ գների իջեցումը կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության համար մի խնդիր է, որ պետք է լուծվի ժամ առաջ։ Շնորհակալություն։ Ցանկություն ունեք արձագանքելու։ Նախագիծը կարծում եմ գների իջեցման չի վերաբերվում, եւ այդ շարքը, որ դուք այսպես թվարկեցիք ժամանակի առումով, երբ որ ժամանակին օրենքը քննարկվում էր, ես էլ եմ ունեցել առաջարկներ այդ ուղղությամբ, եւ հստակ ես չեմ գտնում, որ մենք ունենք վերջնական լուծում հարցի, եւ պետք է շտապենք։ Իհարկե հարցի լուծումը հրատապ է հանրության համար, բոլորիս համար, բայց լուծման ձևը, որ մենք քննարկում ենք հիմա, կարծում եմ պետք է լինի ավելի հրատապ, արդյունավետ եւ ճիշտ լուծելու, քան թե հարցի ցանկացած լուծումը հրատապ անելու համար։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, ճիշտն ասած, հարկային օրենս գրքի քննարկման ժամանակ էլ ես նույնպես ելույթ եմ ունեցել, եւ ոչ միայն ես, բազմաթիվ ընդդիմադիր պատգամավորներ ելույթ են ունեցել եւ կանխատեսել են, որ հարկային նոր օրենս գրքի ուժի մեջ մտնելուց հետո մենք այսպիսի կիսաճգնաժամային իրավիճանք ենք ունենալու, եւ այդ կանխատեսումները իրականացել են։ Ինչ վերաբերվում է նրան, որ այս նախագիծը գների թանկ իջեցման մասին չէ, ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ գների իջեցման մասին է, որովհետև Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը հունվարի մի քանի անգամ հայտարարել է, որ մասնավորապես լիցքավորման գազի, բենզինի, դիզվառելիքի թանկացումները հետ հունվարյան կապված են հարկային նոր օրենս գրքի դրույքաչափերի, ակցիզային հարկի դրույքաչափերի փոփոխության հետ, եւ հետեւաբար դրանք են հանգեցրել գների թանկացման, հետեւաբար դրանց իջեցումը առնվազն նախապայման է գները նախկին մակարդակի առնվազն վերադարձնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, հարցերը ավարտվեցին, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, ագերի գործընկերներ, մտքերի փոխ